Շենացնող ու միավորող Սամվել Կարապետյանի, քանդող ու պառակտող Նիկոլ Փաշինյանի մասին։ Կարապետյան versus Փաշինյան նախագիծն է սա։ Հայաստանի վարչապետի Հայաստան բերած աղետի ցուցանիշները վիճակագրությամբ է ներկայացրել «Մեր ձևով» շարժումը։ Հավկիթի միջին գինը 2018-ին 65 դրամ էր, հիմա 77 դրամ։ Մակարոնեղենի միջին գինը 500 դրամ էր, հիմա 650 դրամ։ Կաթի միջին գինը 2018-ին 375 դրամ էր, հիմա 440 դրամ։ Փոփոխությունները անհրաժեշտ են ոչ միայն սոցիալական սրված խնդիրները լուծելու, այլև անվտանգ լինելու համար։ «Մեր ձևով» շարժումը հիշեցնում է, Ադրբեջանը 5 միլիարդ դոլար է ուղղել պաշտպանությանն ու ազգային անվտանգությանը։ Հայաստանի վարչապետը ճիշտ հակառակն է արել, կրճատել է պաշտպանական բյուջեն 15%-ով։ Բանտարկել է պատերազմը հեռու տանողներին, Я все-таки надеялся, что меня выпустят. Հավատքը ամուր պահողներին։ Մոտ կես տարի է կալանավորված է հայազգի բարերար Սամվել Կարապետյանը, ինչ է թե չի ողջունել Հայաստանի վարչապետի հակաեկեղեցական արշավը։ Եթե մի փոքրիկ խմբակ, մոռանալով հայոց պատմությունը, հայ եկեղեցու հազարավոր տարիների պատմությունը, հարձակվել է հայ եկեղեցու վրա, հայ ժողովրդի վրա, քանի որ ես միշտ եղել եմ հայոց եկեղեցու կողքին ու հայ ժողովրդի կողքին, ունենալու եմ անմիջական մասնակցություն, եթե չհաջողվի քաղաքական գործիչներին, ուրեմն մենք էլ մեր ձևով ենք մասնակցելու այդ ամեն ինչին։